2013 թվականի ապրիլի 7-ը Վահրամաբերդ գյուղում սև գույնով ներկվեց։ Դժբախտ պատահարը երկու երեխայի կյանք խլեց։ 2001 թվականին ծնված Արթուր Մկրտչյանը եւ 1997 թվականին ծնված Մուշեղ Գևորքյանը Ռուսաստանի Դաշնության Էնտանկային հրաձգարանի տարածքում ական էին հայտնաբերել։ Խաղացել դրա հետ, ինչի հետևանքով էլ սարքը պայթել էր։ Տարածքը, որտեղ տեղի էր ունեցել դեպքը, ռուսական զորքերի տանկային հրաձգարանին է պատկանում։ Ռուսական կողմը պարբերաբար այստեղ զորավարժություններ է անցկացնում, իսկ ազատ ժամանակ այն համայնքի համար ծառայում է որպես արոտավայր։ Մեր արոտը պաստայանի դեղ է, անասուններն դեղ են, ոչխարն դեղ է, չի կարելի, չի թուլադրվում, մեր տա բայց ժողովուրդների ըստմեն, ես չի դեմ դիկ, ինչ պետի անի, հիմի ում կողմից պետի արգելվի, ինչ պետի անի, դիկ չի դեմ։ Դեպքից հետո Պաշտպանության նախարարությունը հայտարարությամբ հանդես եկավ, որ միջոցառումներ կձեռնարկվեն մարդկանց մուտքն այդ տարածք արգելելու համար, սակայն խոստումն այդպես էլ կյանքի չկոչվեց, որևէ կանխարգելիչ միջոցառում չի ձեռնարկվել։ Համայնքապետարանը միայն զգուշացնում է, որ տարածք ներխուժելը վտանգավոր է, սակայն խոստացված պարսպապատման աշխատանքները չեն իրականացվում։ Միջոցառումներ ձեռնարկվում են, զգուշացվում է հովիվներին, բնակչությանը, որ չներխուժեն տարածք, համապատասխան հայտարարություններ է փակցվում։ Պաստանի կրակում են, ըստեղ կրապադայի գյուղեն չի բացվում, որևէ մի երեխեմ, թե գուզ իմ երեխես, ես է թորունիմ, ես դա այդ կողմը, կրապադայի ես է դեսիկ վերցնեմ ես սենքը, կրապադայի անկրագել է, բայց վերցնե ձերկն ու այդ երեխեն հերի բերանիցս կրապադայի մանը, չի կարելի, ես վայնի չաստը, վապշե, թե գուզ մեծ, թե գուզ պոկր, որևէ մի, իր բդի չվերցնե դեղից։ Նախազգուշացումներին գյուղացիները միշտ չէ, որ հետևում են նախկինի նման, նախիրը հենց այդ ուղությամբ են տանում արածեցնելու, իրենց պատճառներն ունեն։ Որ արոդ այդ կողմն է եղավ, ուրեմն ժողովրդն այդ կողմն է։ Բաց է տարածքը, բայց պետք է ըղնի որ ժողովրդին այդ մարդկանց գյուղացիները գիտենան, որ այդեղ չի կարելի, արգելված է։ Ինչ որ մեր բանը փակցնեն, ինչ որ չգիտեմ, թե ցանկապատեն։ Որ կրակում են դուն դրդրում։ Գյուղացիները շարունակելու են ահսրտերն ապրել այնքան ժամանակ, մինչև պատկան մարմինները խոսքը գործի կվերածեն։ Հեղնե Մանուկյան, Խաչատուր Գևորքյան, Ազդարար։